ձեզ, սիրելի մեծամորչիներ, այսօր գիտեք, որ դժվար պատահար է տեղի ունեցել և Սու-24 օդանավը վթարի է ենթարկվել Մաղալիկի տարածաշրջանի լեռներում և առաջարկում եմ մեկ րոպե լռությամբ հարգենք մեր զոհված օդաչուներ փոխգնդապետ Արմեն Բաբայանի և մայոր Մովսես Մանուկյանի հիշատակը։ Շնորհակալ եմ։ Հավերժ փառք մեր օդաչուներին, մեր սպաներին։ Խնդրում եմ նաև հաջորդ բնակավայրերում ջերմ ընդունելությունը իհարկե ցանկալի է, բայց առանց երաշտության։ Սիրելի մեծամորցիներ, իմ քայլը դաշինքը իր նախընտրական քարոզարշավի շրջանակներում այսօր Արագածոտնի և Արմավիրի մարզերում է և ձեզնից դեկտեմբերի 9-ի ընտրություններում վստահության քվե է խնդրում։ Դեկտեմբերի 9-ը շատ կարևոր օր է մեր պետականության համար։ Այդ օրը ժողովրդավարությունը Հայաստանում պիտի ամուր արմատներ ձգի և դրանում իր խոսքը պիտի ասի Հայաստանի Հանրապետության իրավատեր քաղաքացին։ Այլևս անցյալում է այն փուլը մեր պատմության, երբ ընտրությունների ելքը կանխորոշված էր, երբ ընտրություններն ուղղորդվում էին։ Ընտրությունների ելքը կարող է որոշել այսուհետ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Եվ խնդրում եմ ձեզ, դեկտեմբերի 9-ին քվեարկեք միմիայն ձեր խղճով ու կամքով, թույլ չտաք որևէ մեկին որոշել ձեր փոխարեն։ Սա մեր պետականության ամրության հենասյունն է դառնալու։ Դեկտեմբերի 9-ին քվե տալով իմ քայլը դաշինքին, դուք վարչապետ եք ընտրում Նիկոլ Փաշինյանի։ Այո։ Եվ լիազորում եք մեզ առաջիկա 5 տարիներին ղեկավարելու Հայաստանը, իրագործելու այն բոլոր ծրագրերը, այն բոլոր փոփոխությունները, որ դրել ենք մեր առաջ։ Հիմա խոսքը ուզում եմ հանձնել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին։ Սիրելի մեծամորցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին, ողջունում եմ բոլորին։ Ես ասեմ, որ նախ տպավորված եմ մեծամորցի երեխաների տաղանդով և ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ մեր ազգային մշակույթի շարունակականության այսպիսի բարձր որակի շարունակություն եք ապահովում։ Ընդհանրապես ես նկատել եմ, որ հայկական գործիքները, զուռնան, դուդուկը նվագելու համար բավականին բարդ գործիքներ են, համենայն դեպս շատ քիչ է պատահում, շատ չեն վարպետ կատարողները, բայց ոնց որ ես ինչքան հասկանում եմ, մեր Թաթուլը դառնալու է այդ վարպետ կատարողներից մեկը, ով մեր զուռնայի հնչյունները բարձրացնելու է նոր մակարդակի վրա։ Համենայն դեպս առաջին տպավորությունս այդպիսին էր։
Ջոջան, այո, մեր տրամադրությունը մթագնված է այսօրվա միջադեպով, եւ ես նորից ուզում եմ ցավակցություն հայտնել մեզ բոլորիս, մեր զոհված սպաների, ծառայակիցներին, ընկերներին, հարազատներին, եւ իհարկե այդ միջադեպը պետք է քննվի, որպեսզի հասկանանք, որն է դարձել այդ միջադեպի պատճառը։ Եվ ուզում եմ խոսել մեր երկրի ապագայի մասին, եւ ասելով նաեւ, որ ընդհանրապես Հայաստանի տնտեսական զարգացման եւ տեսլականի առումով մեծամորը ունի առանձնահատուկ նշանակություն, որովհետեւ այստեղ է գտնվում մեր երկրի ամենառազմավարական օբյեկտը, հայկական ատոմային էլեկտրակայանը, որը ըստ էության Հայաստանի Հանրապետությանը դարձնում է միջուկային տեխնոլոգիաներին տիրապետող պետություն, եւ սա շատ կարեւոր է, սա շատ կարեւոր է այն առումով, որ հայ ժողովուրդը նաեւ մեծամորի ատոմակայանի շահագործմամբ եւ աշխատանքով ի ցույց է դրել իր գիտական, ստեղծագործական եւ աշխատանքային տաղանդը, եւ մեր առաջիկա անելիքը հենց դա է, հենց խրախուսելը, հենց պայմաններ ստեղծելը, որպեսզի մեր երեխաները, մեր քաղաքացիները, երիտասարդները, պատանիները իրենց տաղանդը, իրենց շնորհքը դրսևորելու հնարավորություն ունենան, եւ նրանց ոչ հոգեբանորեն, ոչ ֆիզիկապես, ոչ մթնոլորտի առումով որևէ բան չկաշկանդի։ Սա է ապագայի Հայաստանի մեր տեսլականը, եւ ապագայի Հայաստանի մեր տեսլականի մեջ առանձնահատուկ նշանակություն ունեն 4 գործոն. մեր պետության արտաքին անվտանգությունը, մեր պետության ժողովրդավարությունը եւ մեր պետության քաղաքացին, ազատ ստեղծարար դուխով, եւ ի վերջո այդ քաղաքացու ստեղծարար ընտունակությունների համար բավարար պայմանների ստեղծումը։ Եվ մենք այսօր մանդատ ենք խնդրում ձեզանից այդ ուղղությամբ աշխատելու համար։ Մենք մանդատ ենք խնդրում ձեզանից աշխատանքը խրախուսելու համար, եւ մենք հենց այդ ուղղությամբ պիտի գնանք, որովհետեւ ես կարծում եմ, որ մեր ամենակարևոր խնդիրը քաղաքացուն քաջալերելն է, քաղաքացուն քաջալերելը, որ ոչ թե մեր երկրի քաղաքացին ինքը չպետք է լինի վիզը ծուր, Հայաստանի քաղաքացին չպետք է լինի վիզը ծուր, եւ մեր քաղաքական գործունեության ամբողջ նպատակը այն է, եւ մենք հասել ենք արդեն իսկ այդ արդյունքին, որ մենք բոլորով ազգովի ոտքի ենք կանգնել, ուղել ենք մեր մեջքը եւ բաց ճակատով շարժվում ենք դեպի ապագա։ Այդ շարժումը խոչընդոտ չի լինելու, մեզ առաջ անընդհատ լինելու են խոչընդոտներ, բայց մենք բոլոր այդ խոչընդոտները հաղթահարելու ենք։ Ընդհանրապես կյանքը առանց խոչընդոտների հետաքրքիր չէ, եւ ես կարծում եմ, ով բայց Հայաստանի քաղաքացին դա գիտի։ Բայց մենք ուզում ենք նաեւ, որ այս փոփոխությունների արդյունքում Հայաստանի Հանրապետությունում աշխատանք եւ տառապանք հասկացությունները ի վերջո վերջնականորեն եւ անշրջելիորեն տարանջատվեն իրարից, որովհետեւ կարծում ենք, որ աշխատանքը պիտի լինի, ընդհանրապես կապ պիտի չունենա տառապանքի հետ, աշխատանքը պիտի կապ չունենա չարչարանքի հետ, աշխատանքը պետք է լինի մի պրոցես, որը վայելք է բերում մարդուն, որը երջանկություն է բերում մարդուն, որը ստեղծարար բավարարվածություն է բերում մարդուն։ Եվ մենք մտադիր ենք այս առումով Հայաստանը
Հայաստանում ինստիտուցիոնալ հենքի վրա դնել արդարությունը, օրինականությունը, անվտանգությունը, անվտանգություն ասելով նկատի ունենք ինչպես արտաքին անվտանգությունը, այնպես էլ ներքին անվտանգությունը, եւ մենք առաջիկայում հենց այդ ուղղությամբ պետք է աշխատենք։ Մեր գործունեության կարևոր առանցքներից մեկը կոռուպցիայի դեմ պայքարն է, որովհետեւ մենք պետք է ուղիղ եւ առանց սեթևեթանքի ասենք, 27 տարի մեր պետությունը թալանվել է, 27 տարի մեր պետությունը թալանվել է, եւ մենք հիմա հետ պիտի պատտենք այդ պրոցեսը։ Մենք պիտի շատ հստակ համազգային եւ համաժողովրդական պահանջ ձևակերպենք, որ մեր երկրից թալանվածը պետք է վերադարձվի, պետք է վերադարձվի պետությանը եւ ժողովրդին, եւ դա պիտի դառնա այն ռազմավարական դրամագլուխը, որ պետք է ընկնի մեր երկրի պետության հետագա զարգացման գործում։ Բայց մենք այս պրոցեսի մեջ, սիրելի հայրենակիցներ, խնդրողի կարգավիճակում չենք լինելու, այլ լինելու ենք պահանջատիրոջ, պահանջատիրոջ կարգավիճակում։ Բոլոր այն պաշտոնյաները, ովքեր իրենց պաշտոնավարման ընթացքում միլիոններ եւ միլիարդներ են կուտակել, նրանք պետք է հատիկ-հատիկ բացատրություն տան իրենց կուտակած փողերի համար, եւ նրանք պետք է հատիկ-հատիկ վերադարձնեն պետությունից եւ ժողովրդից գողացվածը։ Եւ այս հարցում մենք որևէ կոմպրոմիս չենք ունենալու։ Կոմպրոմիս ես նկատի ունեմ, որ մենք որևէ ամեն մի կոպեկի հետևից գնալու ենք, եւ մենք ազգովի որպես պետություն մեր ողջ իրավապահ համակարգը պետք է պատրաստված լինի այս պրոցեսի համար, որովհետեւ մեր պետությունը մենք չենք պատրաստվում կանգնել որևէ խոչընդոտի առաջ, մենք չենք պատրաստվում որևէ խնդրի լուծման անհրաժեշտության առաջ կանգնել եւ ասել՝ գիտեք ինչ, անհնար այս խնդրի լուծումը, մեզ չի հետաքրքրում որևէ անհնար բան, որովհետեւ մենք ապրիլ-մայիսին արդեն ցուցադրել ենք, թե ինչ վերաբերմունք ունենք այն ամենի նկատմամբ, ինչը համարվում է անհնար։ Այն ինչ որ անհնարա, մենք կգնանք, կքայլենք, կաշխատենք, ուսուսի կտանք եւ կդարձնենք հնարավոր։ Այո, մեր մեծագույն առաքելությունը, մեր հեղափոխության մեծագույն արգասիքը պետք է լինի անհնարը հնարավոր դարձնելը։ Եվ եթե ոմանք նախկինում ասում էին, այս երկիրը երկիր չի, համարելով, որ երկիրը երկիր դառնալը անհնար է, հիմա հույս ունեմ, այդ որ նույն մարդիկ տեսել են, որ մեր երկիրը, այո, այսօր մեր երկիրը աշխարհում ժողովրդավարության, ուղղակի ժողովրդավարության առումով, հիմա ոչ թե քարշ է գալիս հետնապահների վերջին խմբերում, այլ վստահ քայլում է առաջատարներից էլ առաջ, որովհետև մենք 2018 թվականին աշխարհին ապացուցեցինք, որ խոսք ունենք։ Ես Արմավիրում ներկայացրեցի Հովհաննես Թումանյանի հայրենիքիս հետ բանաստեղծությունը, Եվ ընդեղ ասում է, որ իմ կարծիքով 15 թվից միջև հիմա ընկած պրոցեսներն են նկարագրել, եւ այդ բանաստեղծության մեջ մեզ միսի տող կա, որ ասում է, խոսելով Հայաստանի մասին, ցեղասպանության ենթարկվող Հայաստանի մասին, ասում է, խորհում ես այն մեծ խոսքը, որ դի ասես աշխարհին։ Եվ 2018 թվականին, այո, մենք այդ մեծ խոսքը, որ մարգարեացել էր Հովհաննես Թումանյանը դեռևս 1915 թվականին, այո, մենք այդ խոսքը ասեցինք աշխարհին, եւ մենք աշխարհին այդ խոսքը դեռ ասելու ենք, եւ աշխարհին ասելու շատ բան ունենք։ Եվ մենք ուզում ենք մեր մեծագույն քաղաքական առաքելությունը, սա է, որ սիրելի ժողովուրդ, ձեզնից յուրաքանչյուրը իրեն զգա այս ասելիքի,
եւ այս անելիքի եւ այս առաքելության գրող, որովհետեւ մեր փոփոխությունների հիմքում ընկած ամենակարևոր գաղափարը հենց նաեւ դա է, որ մենք կարող ենք իրար հետ սարեր շարժել եւ մենք պետք է իրար հետ սարեր շարժենք եւ մենք իրար հետ սարեր կարող ենք շարժել միայն աշխատանքով յուրաքանչյուրս մեր բաժին աշխատանքը անելով, առաջիկա մեր անելիքը տնտեսական հեղափոխությունն է եւ ինչպես քաղաքական հեղափոխության ժամանակ ամեն մեկս գտնում էին մեր անելիքը, եմ ինչ այլոց հենց այդ բեկումնային պահը երբ տեղի ունեցավ, երբ մեր հեղափոխության տրամաբանություն այդպիսին էր, որ ինչ որ մի կենտրոնացված տեղից ասում էր, այ դու սա արա, ես մի խումբը թող սա անի, այն մի խումբը թող սա անի, ամեն ինչ հաջողվում էր կանգնեցնել, իշխանությանը հաջողվում էր կանգնեցնել, հեղափոխությունը տեղի ունեցավ այն ժամանակ, երբ մենք ասինք ժողովուրդ ջան, դե տեսեք ով ինչ կարում է անի, եւ երբ որ արդեն նրանք չգիտեին, չէին տիրապետում, այդ ինֆորմացիան կենտրոնացված դուրս չէր գալիս եւ չգիտեին, հեռախոս լսելով եւ այլն թե ով ինչ է պատրաստվում անել, ամբողջ համակարգը կոռումպացված համակարգը կաթված ար եղավ, եւ ես հիմա էլի այո տնտեսական հեղափոխության մեջ մենք ունենք տեսլական, մենք ասում ենք, որ Հայաստանը ագրարային երկրից պետք է վերածվի, ագրարային հումքային երկրից պետք է վերածվի բարձր տեխնոլոգիական ծերնելուցության բարձր կուլտուրա ունեցող երկրի, մենք հանուն դրա անում ենք քայլեր, մեր նախընտրական ծրագրի մեծ մասը, մի հսկայական մասը նվիրված է նրան, որ մենք պետք է հատիկ-հատիկ վերացնենք գործարարությամբ զբաղվելու բոլոր խոչընդոտները, մենք հարկային օրենսգիրքն ենք փոխում, մենք միկրոբիզնեսին ազատում ենք հարկերից, մենք պայմաններ ենք ստեղծում աշխատանքի համար, եւ ի վերջո այդ հեղափոխությունը տեղի կունենա այն ժամանակ, եւ կհաղթի այն ժամանակ, երբ որ ինչպես քաղաքական հեղափոխության ժամանակ, տնտեսական հեղափոխության ժամանակ էլ ամեն մեկը փնտրի եւ գտնի իր անելիքը, ամեն մեկը փնտրի եւ գտնի իր այն անելիքը, որը հաճելի է իրեն, դա ոչ միայն պարտք է եւ պարտավորություն, այլեւ այդ աշխատանքը անել, այդ գործը անելը, ձեռնարկատիրության այդ տեսակով զբաղվելը իրեն նաեւ հաճույք է պատճառում, եւ ոչ միայն ինքը չարչարվում է, որովհետեւ վայ, այդպիսի մի ծանր բան է, դա էլի ոնց անենք, պրծնենք, ոչ, այդպես չի, ի վերջո այն ինչ որ մենք անում էինք քաղաքական հեղափոխության ժամանակ, դուք բոլորդ համոզված եք, մենք բոլորս անում էինք հաճույքով, այո, դա մեր առաքելության զգացումն էր, առաքելության գիտակցումն էր, բայց մենք դա անում էինք հաճույքով, սա էլ այս դեպքում էլ մենք պետք է անենք հաճույքով, եւ ես հավատում եմ մեր ժողովրդի ստեղծարար ուժին, ես հավատում եմ մեր ժողովրդի աշխատանքային ուժին, ես հավատում եմ, որ մենք իրար հետ անելու ենք տնտեսական հեղափոխություն, եւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի ոչ միայն ունենալու է իր եւ իր ընտանիքի բարեկեցությունը աշխատանքով ապահովելու հնարավորություն, այլև իրականում օգտվելու է այդ հնարավորությունից, եւ այդ հնարավորությունը ստեղծումը եւ այդ հնարավորությունից օգտվելու պահն է վճռական պահը, որ Հայաստանը պետք է դառնա տնտեսապես զարգացած բարեկեցիկ երկիր, եւ ահա այդ պահը մոտեցել է, ժողովուրդ ջան, եւ այդ պահը մոտեցել է, եւ այս է պատճառը, գիտեք, ընտրություններից առաջ բանավեճ կար, մենք ինչ անունով պետք է հանդես գանք այս ընտրություններին, մեր կուսակցության անունով, քաղաքացիական պայմանագիր կուսակցության, թե իմ քայլը Դաշինք անունով, մենք որոշեցինք հանդես գալ իմ քայլը Դաշինք անունով հենց այդ խորհրդանիշից ելնելով, որովհետև չկա համազգային որևէ խնդրի լուծում, որը հնարավոր լինի իրականացնել առանց մեզնից յուրաքանչյուրի քայլի։ Ես ինձ համար, տեսեք, արդեն քանի օր է,
չնայած իմ ողջ քաղաքական գործունեության ընթացքում ես ամբողջ Հայաստանում մի քանի անգամ եղել եմ, այդ թվում եւ մեծամորում եմ եղել մի քանի անգամ։ Եվ այս ընթացքում ասենք առաջին ամենաբան տպավորությունը այսքան ահռելի քանակությամբ աղբի առկայությունն է մեր երկրում, մեր ճամփեզրերին, մեր գյուղերում, մեր քաղաքներում։ Եվ գիտեք, դա շատ բան, շատ ծանր տպավորություն է թողնում։ Մի քանի տարի առաջ, երբ բնակավայր են ժամանակ ընդդիմադիր է եւ Հայաստանի բնակավայրերից մեկում գնացել ենք չնախատեսված հանդիպման, ուղղակի գնում ենք գյուղերում մարդկանց հետ խոսում ենք, եւ մի բնակավայրի գյուղամիջում նստած էինք, մարդիկ էին նստած, մենք մեքենայից իջանք, մարդիկ ճանաչեցին, եւ առաջին հարցը, որ տվեցին, հետեւյալն էր։ Ասին հարց տվեց գյուղամիջում նստած մարդը, ասեց, բա մեր պապական, մեր երկրի հողերը երբ ենք հետ բերելու, ու որտեղ իրենք նստած էին, չորս կողմը սենց բան էր, աղբ, ծխախոտ, շիշ, թուղթ, պլասմաս, ինչ ասես կար, եւ իրանք էլ մարդիկ նստած էին այդ նստարանին, եւ ինձ տեսնելով առաջին հարցը, որ տեսնում, բա մեր երկրի հողերը երբ ենք հետ բերելու, եւ ես նրան պատասխանեցի, ասցի, երբ որ այ մեր այս հողին այսպես չվերաբերվեք, եւ ասցի, այս մոտ երեխեք կային, ասցի, երեխեք, հլա գնացեք այս մոտակա տներից մեկից տեսեք, ով փոցխունի, փոցխ բերեք։ Գնացին այդ երեխեքը, փոցխ բերեցին, Արայիկն էլ էր, Հարությունյան, իր երկուսով ենք, չէ՞ Արայիկ, էլով կար, երկուսով ենք կարծեմ, հա, որ հիմա կրթության եւ գիտության նախարար Արայիկ Հարությունյան, ասի, փոցխ բերեք երեխեք, այս մարդիկ նայում են, ասում են, փոցխ ինչի համար ա ուզում, փոցխը բերեց, եւ ես ու Արայիկ Հարությունյանը սկսեցինք փոցխով եւ ձեռով կռանալով այդ տարածքը մաքրել։ Այս մարդիկ ասում են, ի՞նչ եք անում, ես ասի, ձեր հարցին ենք պատասխանում, ձեր հարցին ենք պատասխանում։ Եվ սա վերաբերվում է ամեն ինչին, բացարձակապես ամեն ինչին, ամեն ինչին։ Երբ որ մարդիկ, օրինակ, մտնում են խանութ, եւ առևտուր անելիս իրենց ապրանքը, երբ որ վերցնում են, երբ որ հələ որ ծանոթ հանում խանութներում, ընդհանրապես ՀԴՄԽ-ը փել չկա, այնց հասկացություն, գոյություն չունի, որ անծանոթ է լնումա աշխատողը, այնց աչքի տակով ուզում է ՀԴՄԽ-ը փի, ասում են, չէ, մեզ պետք չի, իբր մենք բան ենք, այնց ջոմարդ ենք, կամ այնց մենք գործ տվող չենք, էլ որ խնդիր չէ, բայց մենք ֆիքսու, հետո այդ նույն խանութից դուրս են գալիս, ասենք բռնում ենք վարչապետին կամ նախարարին, ասում, բա թոշակները ի՞նչ եք բարձացնում, էպա այդ ՀԴՄ-ն, որ ասի, նորացիր, պետք չի մի խփի, բա այդ փողն էր, որ գնալու էր պետական բյուջե, դառնալու էր թոշակ, դառնալու էր զինվորի հաց, դառնալու էր ավտոճանապարհ, դառնալու էր դպրոց, դառնալու էր տանիք, դառնալու էր տրանսպորտ, դառնալու էր տանկ, դառնալու էր ավտոմատ, բա էսա նախկինում, ինչու իշխանությունը այսպես էս նույն բանի մասին չի խոսել, շատ պարզ պատճառով, որովհետև ինքը գողացել է եւ ուրիշներին էլ ասել է, դե դուք հետ տեսեք, իմ գողացածը կարևորը չնկատեք, դուք ինչ ուզում եք անեք, մենք ուրիշ բան ենք ասում, Ժողովուրդ ջան, ասում եք, մենք չենք գողանալու, մենք հարկային բեռը իջացնելու ենք, մենք հաստատելու ենք օրինականություն, օրենքի իշխանություն, բայց մենք թույլ չենք տալու, որ մեր երկրի ընդհանուր բարիքը գողանա, մենք մյուս կողմից կոչ ենք անելու ձեզ, որ մենք այս հեղափոխությունը, տնտեսական հեղափոխությունը մեր երկրի զարգացումը համատեղ գործ է, եւ ամեն օր
ամեն օր մենք ինչ-որ բան անում ենք կամ ինչ-որ բան չենք անում, որպեսզի նպաստենք այդ մեծ ապագային։ Եվ ես ուզում եմ, որ մենք հատկապես պետական պաշտոնյաները առաջիկայում տրամադրվեն հետևյալին։ Մենք պետք է ինքնամոռած, մենք պետք է մոռանանք մեր անձերի մասին, մենք պետք է մոռանանք մեր անձնական շահերի մասին, եւ մենք պետք է անմնացորդ ծառայենք մեր ժողովրդին։ Սա է նոր կառավարության առաքելությունը, եւ ով պատրաստ է սրան, նա ունի անելիք, ով պատրաստ չէ սրան, նա չունի անելիք։ Եվ ես հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի հանուն այս մեծ ապագայի կանի իր քայլը։ Մի օր դա, ընդ որում ասում եմ, դա շատ չնչին քայլ կարող է լինել, մի օր կարող է դա պետք լինի ընդամենը, որ ծխախոտը գետնին չկցվի, մի օր կարող է դա պետք լինի, որ ընդամենը խմած շիշը չշպրտվի, երրորդ օրը հոգ տարվի սեփական բակի մասին, չորրորդ օրը ծառը չկտրվի, հինգերորդ օրը մի նկատի ունեմ այն մեծ իրականությունը, այն մեծ ապագան, որի մասին մենք խոսում ենք, դա բաղկացած է մանր փուճուր դետալներից, փուճուր քայլերից։ Եվ մենք մեր դաշինքը անվանել ենք «Իմ քայլը», որպեսզի ի նշան նրա, հանուն նրա, որ մենք այս պրոցեսի շուրջ գանք այդ համաձայնության, որ մեզնից յուրաքանչյուրը հանուն ազատ և երջանիկ Հայաստանի անելու է իր քայլը, և այդ քայլերից առաջիկան առաջինը դեկտեմբերի 9-ին անպայման ընտրական տեղամաս գնալն է, անպայման, թեկուզ բուք ու բորան լինի, և քվեարկելը հանուն երջանիկ անհատի, հանուն հոգատար հանրության, հանուն հզոր պետության։ Ժորջան, նաև հետևյալը, այս ընտրությունները ունեն երկակի նշանակություն։ Հիմա մենք ընտրում ենք ոչ միայն ազգային ժողով, այլև պետության ղեկավար, իդեմս վարչապետի։ Եվ դուք գիտեք, որ պատիվ ունեմ լինել իմ քայլը դաշինքի վարչապետի թեկնածու։ Եվ դուք, ձեզնից յուրաքանչյուրը, դեկտեմբերի 9-ին հնարավորություն ունի իր արդար ձեռքով ուղիղ ինձ ընտրել վարչապետ։ Եվ դա անելու համար հարկավոր է անել հետևյալը։ Եվ որ մտնեք ընտրական տեղամաս, ձեզ տալու են 11 հատ քվեաթերթիկ։ Ամեն կուսակցություն առանձին ունի իր քվեաթերթիկը։ Եվ այդ իմ օգտին, անձամբ իմ օգտին, ինձ վարչապետ ընտրելու համար, դուք պիտի մի կողմ դնեք մնացած բոլոր քվեաթերթիկները և վերցնեք քվեաթերթիկ համար 4-ը իմ քայլը դաշինքի քվեաթերթիկը։ Եվ երբ որ այս քվեաթերթիկը դնեք ծրարի մեջ և նետեք քվեատուպը, դրանով դուք ինձ ընտրում եք Հայաստանի վարչապետ։ Իհարկե քվեատուպը նետելուց առաջ պիտի քվեատուպի մոտ դրոշմա պիտակ բացեն անպայման քվեաթերթիկի վրա։ Սա ընտրության մի կողմն է, բայց կա նաև մյուս կողմը, որը պատգամավորի ընտրությունն է, և այդ ընտրության համար դուք պետք է օգտագործեք արդեն քվեաթերթիկի մյուս կողմը։ Էլի ունենք, մեր առաջադրած, իմ քայլը դաշինքի կողմից առաջադրված պատգամավորության թեկնածուներից մեկի օգտին քվեարկելով, դիվ 6 ընտրատարածքում մենք առաջադրել ենք 14 թեկնածու, և ես ուզում եմ հաճույքով ներկայացնել մեր թեկնածուններին։ Եվ այսպես, Առաքելյան Մնացական Արազի, Գրգորյան Սիրան Վազգենի, Գրիգորյան Կարեն Ժիրայրի, Գրիգորյան Մարիամ Մանվելի, Ենգիբարյան Իմիչայլոց Գրիգորյան Մարիամ Մանվելին, Մանվել Գրիգորյանի հետ ձեզ հայտնի ոչ մի կապ չունի, Գրիգորյան Կարեն, չէ, Մանվելի չես, դու ինքը Մանվելի ես, Ենգիբարյան Վիկտոր Լևոնի, Ղազարյան Թագուհի Արարատի,
Մանավազյան Արուսյակ Լևոնի, Մեխակյան Արգիշտի Մեխակի, Միրզոյան Առաքել Օքսենի, Մկրչյան Նարեկ Արշակի, Պետրոսյան Արսեն Հովանեսի, Սարգսյան Սիրակ Սամվելի, Կոնոյան Ռազմիկ Թաթուլի, Օհանջանյան Էմին Ռուբենի. Ահա սիրելի հայրենակիցներ, իմիջայլոց ասեմ, որ շատ հարցնում են հիմա քաղաքացիները ընտրության տարբերակների մասին և հարցնում են, թե արդյոք եթե իրենք պատգամավորի որևէ ռեյտինգային թեկնածուի օգտին կարող են արդյոք որևէ մեկի օգտին չքվեարկել և ուղղակի քվեաթերթիկը վերցնել առանց գրիչով որևէ նշում անելու դնել ծրարի մեջ և քվեարկել, նետել քվեատուփը, այո ժողովուրդ ջան, կարող եք և այդպիսով դուք կմասնակցեք այսպես ասած համամասնական քաղաքական ընտրությանը, որը շատ կարևոր է, և չեք մասնակցի ռեյտինգային թեկնածուի ընտրությանը, որը էլի կարևոր է, բայց ես, այո, կարող եք դուք այդպես վարվել, բայց ես ձեզ կոչ եմ անում անպայման մեր թեկնածուներից որևէ մեկի օգտին քվեարկել, որպեսզի այդպիսով դուք նրանց վրա կդնեք առանձնակի պատասխանատվություն ձեր քաղաքը, ձեր համայնքը, ձեր գյուղը ներկայացնելու և ձեր հարցերը բարձրաձայնելու։ Ահա սա է ձեր ընտրությունը, սիրելի հայրենակիցներ, դուք ունեք ընտրության մի քանի տարբերակ, այսինքն գրիչով տարբերակ, առանց գրիչի տարբերակ, բայց ես հույս ունեմ, որ դուք կունենաք այս ընտրություններում քվեաթերթիկի միայն ու միայն մեկ տարբերակ, և այդ տարբերակը կլինի քվեաթերթիկ համար 4-ը, որովհետև իմ քայլը դաշինքի օգտին քվեարկելով, դուք քվեարկում եք հանուն զարգացման, հանուն աշխատանքի, հանուն օրինականության, և ուրեմն գեցե ազատությունը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցենք մենք և մեր երեխաները, որ ապրում ենք և ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստանով, սիրում են բոլորին, հպարտանում են բոլորովդ և խոնարհվում են բոլորիդ առաջ, և ամենակարևորը դուխով ժողովուրդը, դուխով շնորհակալություն ժողովուրդ ջան, գնացինք մենք.